Վրաստանից Հայաստան մուտք գործողներին բոլորին հատուկ բուկլետ է տրամադրվում սահմանապահ ծառայությունը Հայաստանի Հանրապետության, ընդհանրապես Զվարթնոցում, այնտեղ տրամադրվում է այդ բուկլետը, որի վրա գրված է, որ ուրեմն ընտրություններին ֆինանսական տարբեր օժանդակություններով մասնակցել է էս այն բան, քրեական հանցագործություն է, տեղյակ եղեք։ Եւ մարդը, եթե Ռուսաստանից ժամանում է արդեն ընտրություններին մասնակցելու համար որևէ ֆինանսական օժանդակությամբ, տոմս են առել, то ես իմ հաց ու ջուր, քյաբաբ, պերաշկի, ինքը պիտի իմանա, որ սահմանը հատելուց հետո կարող է պատահի եւ ձերբակալվի, որովհետեւ այդ տեղեկությունները հնարավոր է Հայաստանի ազգային անվտանգության ծառայությունը, հակակոռուպցիոն կոմիտեն ունեցած լինի եւ անհամբեր այստեղ սպասեն, թե երբ են Հայաստան մտնելու այն մարդիկ, ովքեր ընտրություններին որոշել են մասնակցել այսպես կոչված բարեգործության միջոցով, ոչ թե սեփական կամքով։ Այսինքն ընտրությունների արդյունքները ապականելու հատուկ դիտավորությամբ բանը գալիս են Հայաստան կամ հենց Հայաստանի ներսում։ Սիրելի ժողովուրդ, խնդրում եմ լայքել եւ բաժանորդագրվել ալիքը։ Դրանով դուք կնպաստեք, որ հաղորդումներն ավելի շատ մարդ տեսնի։